Մայիսի 9-ից արցախցիներն ու նրանց հյուրերը մեծ հայքի 10-րդ նահանգի պատմությանը ծանոթանալու ևս մեկ հասցե ունեցան։ Սա մի կողմից խորհրդանշական նվեր էր եռատոնի առթիվ, մյուս կողմից լիովին տեղավորվում էր Բերդաքաղաքի զարգացման տրամաբանության մեջ։ Արցախում թանգարանների թիվն ավելացավ ևս մեկով։ Փաստը, որ դրամի թանգարանը բացվել է հենց Շուշիում, ևս մի քայլ մոտեցրեց Բերդաքաղաքը մշակութային մայրաքաղաքի վերածելու նպատակերազանքը։ Այս սրահի յուրաքանչյուր նմուշ ընտրվել է մանրակրկիտ։ Տարբեր մետաղներից ու համաձուլվածքներից հատված մեծ ու փոքր դրամները, բազմապիսի ու բազմագույն թղթադրամները այցելուներին պետք է ոչ միայն գեղագիտական հաճույք պատճառեն, այլև ցուցափեղկ գծեն էվոլյուցիոն զարգացումը հայ ժողովրդի եւ ոչ միայն։ Արտացոլած է ամբողջ Հայաստանի պատմությունը, ավելի ցայտուն է երևում մեր տնտեսության զարգացման փուլերը։ Հայաստանի Հանրապետության տարածքում եւ Արցախում հայտնաբերված մետաղադրամները հիմնականում հուշում են այն մասին, որ դեռևս մեր թվարկությունից առաջ, առաջինից երկրորդ դարերում Հայաստանի տարածքում եղել են մետաղադրամներ շրջանառության մեջ։ Այդ մետաղադրամները հիմնականում եղել են հելենական ժամանակաշրջանի մետաղադրամները, որոնց վրա պատկերված են եղել հելենական թագավորները եւ հակառակ երեսին եղել են ինչ-որ գրություններ այդ թագավորի վերաբերյալ։ Հայ ժողովրդի հարուստ պատմական ժառանգության վկայություններից մեկն էլ հայկական դրամագիտության պատմությունն է։ Այն սկիզբ է առնում մեր թվարկությունից առաջ 3-րդ դարի երկրորդ կեսերից, երբ Ծոփքի հայոց թագավորների օրոք թողարկվել են առաջին հայկական մետաղադրամները։ Պատմության այդ հնագույն վկաներից մեկին արդեն կարելի է ծանոթանալ Շուշիի դրամի թանգարանում։ Հարևանությամբ մեր թվարկությունից առաջ 2-րդ դարասկզբին հիմնադրված Արտաշեսյան դինաստիայի թագավորների, այդ թվում եւ Տիգրան Մեծի հատած մետաղադրամներն են։ Տիգրան Մեծի դիմերեսով մետաղադրամներ նաև ճարվել են Արցախի տարածքում Տիգրանակերտ համալիրում եւ այդպիսի մետաղադրամներ շատ են ճարվել Հայաստանի տարածքում։ Հատկանշական է, որ Արտաշեսյան դրամների վրա արքայական անուններն ու տիտղոսները հունարեն է գրված հելենիզմի ազդեցությամբ։ Հայերեն գրությամբ առաջին մետաղադրամը թողարկել է Բագրատունյաց տոհմից սերված Գյուրիկե II արքան։ Զարմանալի է, ինչպես կարող է մետաղի մի կտորը այդքան խոսուն լինել դարեր շարունակ։ Չնայած Հայաստանը երկար ժամանակ օտարների լծի տակ էր, բայց նրա քաղաքներում դրամահատարանները գործում էին։ Լեռնագարաբական լծի տակ Դվին քաղաքում դրամ էր հատվում, Արտաշատում դրամ էր հատվում, Երզրումում դրամ էր հատվում։ Ճիշտ է, դրանք հայկական դրամներ չեն, ազգային չեն, բայց դրամահատության ավանդույթները եղել են եւ շարունակվել են, սա է կարևորը։ Հայկական դրամագիտության փառահեղ էջերը լրացվեցին հայոց պատմության ամենափառահեղ շրջանում, արդեն մեր թվարկության 11-րդ դարում։ Առանձնահատուկ տեղ են գրավում Կիլիկիայի թագավորության մետադրամները, քանի որ դրանց վրա որպես կանոն դրված է խաչ, իսկ գրառումները կատարած են հայերեն տառերով։ Կիլիկյան թագավորության անկումը բնականաբար հանգեցրեց նաև ազգային դրամահատության անկմանը։ Ուսումնասիրելով այս համաձուլվածքների վրա գրառումները համոզվում ենք, որ մինչև առաջին հանրապետության հռչակումը Հայաստանի տարածքում շրջանառվում էին օտար, արաբական, պարսկական, թուրքական, ավելի ուշ նաև ռուսական կայսրության ազգային թողարկումները։ 1918 թվականի անկախացումից հետո մեր մոտ շրջանառության մեջ է դրվում ռուբլի հասկացողությունը, ռուսական ռուբլու շարունակություն, բայց արդեն գրում է Հայաստանի Հանրապետություն։ Խորհրդայնացումից հետո 1921 թվականին շրջանառության մեջ մտան Հայաստանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության թղթադրամները։ Այս ստենդն էլ պատմում է, որ 1922 թվականին Անդրկովկասի 3 հանրապետությունների միավորումից հետո թողարկվեցին Անդրկովկասի Ֆեդերատիվ Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության թղթադրամները, որոնք 2 տարի անց փոխարինվեցին ԽՍՀՄ միասնական նմուշի դրամանիշներով։ Վերջիններս շրջանառության մեջ մնացին ընդཐུպ միջև Խորհրդային միության փլուզումը։ 1993-ի նոյեմբերի 22-ին Հայաստանի Հանրապետության առաջին թղթադրամներն ու մետաղադրամները շրջանառության մեջ մտան, որոնք հետագայում փոխարինվել են նորերով։ Հիմա գործում է 1500, 10000, 20, 50000 եւ 100000 նշող թղթադրամները։ Մեկ շուտով նաև կունենանք 2000 դրամանոց թղթադրամները եւ մոտ ապագայում նաև մենք կունենանք հիբրիդային թողարկման թղթադրամներ։ Հայկական դրամագիտությունը հուշադրամների թողարկման հարուստ փորձել ունի։ Թանգարանում դրանց թվում ներկայացված են հուշադրամներ նաև արցախյան թեմատիկայով։ Այդ հուշադրամը նվիրված է Արցախին, իր սիրուն եկեղեցիներին, հպարտ մարդկանց, հուշադրամի վրա դիմ երեսին Հայաստանի Հանրապետության զինանշանն է, իսկ դարձր երեսին պատկերված է Արցախ խորհրդանշող Սամվել Բաղդասարյանի «Մենք ենք մեր լեռները» հուշարձանը,
հայկական եկեղեցին, արծիվը, սուրը եւ վահանը։ Իսկ այս ստենդը նորաբաց թանգարանի եւ առանձին պետական գերատեսչությունների միջև արդյունավետ համագործակցության օրինակներից է։ Նվիրատուն մշակույթի, երիտասարդության հարցերի եւ զբոսաշրջության նախարարությունն է։ Այդ ստենդում մենք ունենք հուշադրամներ եւ մեդալներ։ Դա Տողի Սուրբ Հովհաննես եկեղեցու տապանաբակի պեղումներից 2017 թվականին է հայտնաբերվել։ Դրանից հետո մաքրվել են, ուսումնասիրվել դրամագետի կողմից, Պարսկաստանում հատված դրամներ են, բոլորը Աբասի դրամներ են։ Բոլորը թվագրվում են 18-րդ դարով Գանձակի խանության, Նախիջևանի խանության, Շիրվանի։ Երիտասարդ մշակութաբան հնագետը նկատում է, ամեն մի մետաղադրամ կարող է վստահելի սկզբնաղբյուր դառնալ տվյալ ժողովրդի մշակույթը հասկանալու համար։ Անկամ եթե արձանագրություն չի լինում, ուղղակի դրամները խոսում են տարածվածության մասին եւ ցույց են տալիս տվյալ տարածաշրջանի կապերը, տարածաշրջաններ են ընդգրկել, ինչ մշակութային եւ տնտեսական կապեր են եղել առհասարակ։ Պատկերների նշանակությունն էլ է անգնահատելի։ Օրինակ, նույն հայոց արքայից արքայի պատկերը ոչ միտեղ չի պահպանվել, բացի իր թողարկած դրամներից, որոնց շնորհիվ սերունդները կարող են պատկերացում կազմել ոչ միայն թագավորի տեսքի, այլև նրա հանդերձանքի եւ հայկական թագի յուրահատկությունների մասին։ Իդեպ թե ինչպես ահա այսպիսի շրջանակներից նման տեսք ստացան մերօրյա մետաղադրամները, գիտության զարգացման արդյունք է։ Թանգարան այցելողը հենց տեղում կարող է ծանոթանալ դրամահատման ցիկլի գործիքակազմին, հատման կաղապարներ, գիպսեմոդելներ, թղթադրամների տպագրության թիթեղներ։ Մեծ հետաքրքրություն է ներկայացնում նաեւ թանգարանին կից կառույցը՝ դրամագետ վաճառասրահը։ Հայաստանի Հանրապետությունում թողարկված հուշադրամները եւ հիշատակային թղթադրամի վաճառքն է իրականացում։ Դրանք թողարկվել են տարբեր թվականներին, տարբեր առիթներով։ Վաճառքի են հանված թե առանձին հայ մարզիկների, գիտնականների, գրողների, արվեստագետների հիշատակին եւ թե հոբելյանական տարեթվերին։ Չեն մոռացված նաեւ եկեղեցին ու բնությունը։ Գներն էլ տատանվում են 1700 դրամից մինչև մի քանի 100,000 դրամի միջակայքում։ Վճար նախատեսված է միայն գնումների դեպքում։ Դրամի թանգարանի այցելուներից ոչ ոք դրամ չի պահանջի։ Անվճար է։ Մենք աշխատում ենք ամեն օր, բաց է երկուշաբթի օրից 10-ից մինչև 4-ը եւ մենք ունենք ընդմիջում, որը որ 1-ից 2-ն է։ Մենք ունենք շատ տուրիստներ եւ մենք կուզեինք, որ ավելի շատ գան, քանի որ մեր կարևոր նպատակն է, որ մենք զարգացնենք մեր հայկական պատմությունը հուշադրամներով, մետադրամներով եւ մարդիկ ոչ թե մենակ Հայաստանում, ոչ թե մենակ Արցախում, նույնպես արտասահմանում շատ իմանան մեր մասին։ Ունենք շատ հարուստ դրամաշրջանառության պատմություն եւ շատ հին։ Քիչ ժողովուրդներ կան, որ ունեն այդպես եւ սա իմանալը, ուսումնասիրելը, ծանոթացնելը բնակչությանը կարևորագույն խնդիր է։ Դրամի թանգարանի ստեղծումը նպաստում է Արցախում գիտակարգերից մեկի դրամագիտության զարգացմանը։ Արցախում այսօր դրամագետներ չկան, մինչդեռ պատմագիտության այդ ճյուղի զարգացումն ու կայացումը ավելի կամրապնդի Արցախի հայկականության հիմքերը։ Ով գիտե, գուցե այս թանգարանը կդառնա ապագա մասնագետների դպրոցը, այս դահլիճն էլ նրանց մասնագիտական թեժ քննարկումների վայրը։